Я по отцу армянин, по маме еврей. Հայրը հայ է, մայրը հրեա։ Ինքը ծնվել է Ուկրաինայում, գիտական ճանապարհն անցել Մոսկվայում։ Քիմիկոս Նյութագետ Արտեմ Օհանովին Forbes ամսագիրը ընդգրկել է աշխարհը նվաճած 50 գիտնականների ցանկում։ Նա հայտնի է նոր նյութերի համակարգչային դիզայնի և բյուրեղային կառուցվածքների կանխատեսման մեթոդների ստեղծման, ինչպես նաև բարձր ճնշումների քիմիայի և մոլորակի ներքին նյութի ուսումնասիրություններով։ Շատ կարևոր է, որ մարդն իմանա իր արմատները։ Ես եւ հայ եմ, եւ հրեա։ Ուրախալի է, որ հայերը ասում են հայ եմ, հրեաները հրեա եմ։ Պրոֆեսոր Օհանովը Հայաստանում է հայ գիտնականերին ներկայացնելու իր վերջին աշխատությունը՝ նոր նյութերի կանխատեսում արհեստական բանականությունից դեպի Մենդելևյան թվերի հայեցակարգ։ Նյու Յորքի նյութերի համակարգչային դիզայնի լաբորատորիայի ղեկավարը ստեղծել է Մենդելևի պարբերական աղյուսակի նոր տարբերակը, այսպես կոչված Մենդելևյան թվերը, որն արդեն հրապարակվել է առաջատար գիտական ամսագրերում։ Դա հեղափոխական փորձ է Մենդելևի պարբերական երկչափ աղյուսակը վերափոխել այնպես, որ հարակից տարերը հնարավորինս նման լինեն միմյանց։ Նանոչաստիցами Վերջին ժամանակներում զբաղվում եմ նանոտեխնոլոգիաներով, բավականին հետաքրքիր հետազոտություններ եմ սկսել հիմնարար գիտություններում, հատկապես քիմիական ուղղությունով։ Իսկ Մենդելեևյան աղյուսակի այսպիսի վերափոխման արդյունքում ավելի հարմար է կանխատեսել տարերի եւ դրանց միացությունների կարծրությունը, կայունությունը եւ մագնիսացումը։ Բյուրեղների մոդելավորման Օհանովի մեթոդը աշխարհում հիմք դարձավ բազմաթիվ նոր ծրագրերի։ Օհանովը հայտնի է որպես համակարգչային կանխատեսող, այսինքն գիտնական, որը ստեղծում է նոր նյութեր։ Դրանցից մեկը բորոֆենն է։ Պրոֆեսորը ստացել է բորոֆենի երկու տեսակ՝ պղնձի եւ արծաթի։ Նյութը սինթեզվել է 2015-ին։ Ստացված բոլոր տվյալները Օհանովը պարտադիր ներկայացնում է հայ գիտնականերին համատեղ նոր ծրագրեր մշակում։ Я очень рад бывать в Армении. Շատ ուրախ եմ լինել Հայաստանում։ Տարվա մեջ երկու անգամ պարտադիր գալիս եմ։ Այստեղ անելիքներ շատ կան։ Համավարակի պատճառով հայ գործընկերներից հետ աշխատել եմ հերավար։ Հիմա եկել եմ երկու շաբաթով քննարկելու մեր հետագա անելիքները։ Մոտ ապագայում Օհանովը պլանավորում է Հայաստանում կազմակերպել միջազգային գիտաժողով, համախմբելով աշխարհի հայ գիտնականերին։ Ռուսաստանի գիտությունների ազգային ակադեմիայի առաջատար գիտնականը նյութերի համակարգչային դիզայնի լաբորատորիաներ է ստեղծել Միացյալ Նահանգներում, Չինաստանում, Ռուսաստանում։ Ֆահեդ Ավտյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։